Շնորհակալություն։ Ես համաձայն եմ պարոն Նազարյանի հետ, որ հոգեբանական կտանքի չի կարելի ենթարկել մարդկանց։ Այո, բայց ինչ է տեղի ունենում ամեն օր վերջին շաբաթների ընթացքում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ենթարկվում են հոգեբանական կտանքների տարբեր մարդկանց կողմից, քիչ առաջ նույնպես, և քաղաքական շրջանակների, և հոգևորական ռազմատենչ շրջանակների, և ինչ-որ ակտիվ մարդկանց շրջանակների, ամեն օր մարդիկ ենթարկվում են հոգեբանական կտանքների, նրանց ամեն օր ասվում է այս ամբիոնի մոտ հնչած թեզերը ավելի վատ տարբերակներով։ Ես ուզում եմ հասկանալ, սիրելի գործընկերներ, որ դուք ասում եք, այս գործընթացը ուզում ենք այնպես անել, որ լինի միջազգային իրավունքով պաշտպանված։ Ես ուզում եմ հասկանալ ձեր միջազգային իրավունքը և այսօր այն միջազգային իրավունքը, որը կանգնում է Հայաստանի Հանրապետության այս սկսած գործընթացի կողքին, ինչպես են իրարից տարբերվում։ Ուզում եմ հասկանալ, միջազգային իրավունքը քանի ճյուղ ունի, դաշնակցական ճյուղ ունի, հանրապետական ճյուղ ունի, հոգևորական ճյուղ ունի։ Ուզում եմ հասկանալ, այդ միջազգային իրավունքը մեկը չէ։ Եթե ամբողջ աշխարհը ողջունում այս գործընթացը, ո՞նց է լինում, որ չեն ողջունում, չեք ողջունում դուք և Ռուսաստանի Դաշնությունը, շատ պատահականորեն, կամ ո՞նց է լինում, որ այն ինչ որ ասվում է ամեն օր, որ ինչը որ ասեց պարոն Ռուբինյանը, որ տեղի է ունենում 1991 թվականի սահմանների հստակեցում, հաստատում, չէ, ամեն օր պետք է գալ ասել, որ Հայաստանի Հանրապետության հողերը մաս-մաս հանգնում են։ Ինչի եք ուզում մարդկանց զգացմունքների հետ ամեն օր խաղալ, առավել ևս Տավուշում բնակվող մեր հայրենակիցների։ Շնորհակալություն։